Հանրապետություն կուսակցության համար Երևանի ավականո ընտրությունները քաղաքական լուրջ նշանակություն ունեն եւ հենց այդ համատեքստում էլ մասնակցում են ընտրապայքարին, ասում է քաղաքական ուժի ղեկավար Արամ Սարգսյանը։ Երևանի քաղաքապետը դա կոմունալ ծառայության պետ չի, որ գալիս է աղբկ թափեմ, ջուրը կհանեմ եւ այլ, այս քաղաքական պաշտոնն է։ Փարիզի քաղաքապետը Լեռնային Ղարաբաղի խնդրով եկավ, հասավ մինչեւ Հագարի կամուրջ։ Այդ քաղաքական խնդիր է, քաղաքական պաշտոն է եւ մենք ռեալ քաղաքական լուծումներ ենք առաջարկում։ Լուծումն էլ քաղաքական վեկտորի փոփոխությունն է։ Մի տարբերություն մյուս թիմերի, որոնք ասում են, այ որ գանք Երևանի քաղաքապետ դառնանք, փոխենք ստեղ իշխանությունը, հետո Հայաստանում իշխանությունը, մենք առաջարկում ենք փոխել ոչ թե իշխանությունը, այլ փոխել քաղաքական վեկտորը եւ դրանով տարբերվում ենք թե գործող իշխանությունից, թե մնացած բոլոր թիմերից, այսինքն այս առումով մենք ընդդիմություն ենք բոլորին։ Եվ մեր մոտեցումը տարբերվում է դրանում, մենք համարում ենք, որ մենք գիտակցության մեջ պիտի փոխենք մեր մոտեցումները, որովհետև խնդիրների լուծումը տեսնում ենք այդ դաշտում։ Եվ Արամ Սարգսյանն արձագանքում է բոլոր այն ընդդիմախոսներին, որոնք պնդում են, թե ավականո ընտրությունները վեկտորի փոփոխության հետ կապ ունենալ չեն կարող։ Բայց դա հանրաքվե, Երևան քաղաքը ցույց կտա, եթե մեզ ընտրի, որ ինքը գտրում է, որ թե Արցախի հետ կապված, թե Հայաստանի հետ կապված խնդիրները կարող են լուծվել քաղաքական վեկտորի փոփոխությամբ, որովհետև հավատացեք, եթե ամեն օր կրակում են, չգիտեմ, Ղափանի օդանավակայանում, իսկ Լաչինի միջանցքը փակ է, ինչ որ քաղաքի ընտրություններից խոսելը միայն աղբահանությունից ու շներից, այդքան էլ տեղ ինչի առավել եւս իմ համար։ Իսկ Հանրապետություն կուսակցության քաղաքապետի թեկնածուն Արտակ Զեյնալյանն է, բժիշկ, իրավապաշտպան, կամավորական քաղաքական գործիչ, ասում են Երևանին հենց նրա պես հայրենիքի ու պետականության արժեքն իմացող ղեկավար է պետք։ Սիրելի երևանցիներ, ընտրելով թիվ 9 քվեատերտիկ, դուք ընտրում եք անվտանգություն։ Պետք է կատարեք ընտրություն, թե ով է առաջիկա 5 տարու կառավարելու համայնայության մայրաքաղաք Երևանը։ Կարևոր է նաև ընտրություններին մասնակցելը, որովհետև ըստ Արամ Սարգսյանի յուրաքանչյուր քվե կարող է ոչ լինել։ Ամենատարածված մոտեցումը այսօր Երևան քաղաքում դա է, որ գնանք չգնանք, ընտրում էինք, բան չէր փոխվում, որտեվ կեղծում էին, հետո չեն կեղծում, ընտրում ենք, էլի բան չի փոխվում, գնանք ինչ անենք։ Չգնալը ելք չի։ Չգնակ ընդհանրապես չի փոխվի, որ գնակ կարող է ինչ-որ բան փոխվել։ Այս հույսով պետք է գնալ։ Արփնետ Համրազյան, Աշոտ Ադումյան, Լրաբեր։